Մինչ մեր հասարակության մեջ շարունակվում է սևերի ու սպիտակների, նախկինների ու ներկաների սահմանազատումը, ադրբեջանական քարոշչամեքենան իր սև գործն է անում եւ այս անգամ թիրախում երեխաներն են։ Մարդու իրավունքների պաշտպանը վերջերս ահազանգեց, որ ադրբեջանցիները, օգտագործելով հայ մանուկների լուսանկարները, հայատյացության կոչեր են անում։ Թշնամու սոցիալական ցանցերը լի են հայ երեխաների սպանելու, խոշտանգելու, արյունը խմելու եւ այլ դաժան վերաբերմունքի արժանացնելու կոչերով։ Նույնիսկ հարցումներ են անցկացնում, կսպանեին արդյոք հայ երեխայի թեմայով։ Պատասխանները ավելի սարսափելի են։ Սոցկայքերից արդեն տեղեկացա մարդու իրավունքների պաշտպանի հորդորի մասին։ Չգիտեմ, այդպես որ ես էլ պահպանում եմ այդ ամեն ինչը արդեն պատերազմից հետո, ես էլ եմ պահպանում հնարավորինս, խուսափում եմ երեխաներից նկարները տեղադրելուց, իսկ տեղադրելուց էլ փորձում եմ այնպես անել, որ միայն գոնե ընկերներս տեսնեն։ Նախկինում էլ տենց շատ չեմ հրապարակել երեխաներից լուսանկարները, ոչ միայն կապված այդ հարևան երկրի, չգիտեմ, կատարած գործողությունների հետ կապված, այլ հենց ուղղակի երկրի ներսում էլ չեմ սիրա շատ հրապարակել երեխաներից նկարները, ու կարծում եմ կարիք էլ չկա շատ հրապարակելու։ Մարդու իրավունքների պաշտպանի հայտարարությունից տեղյակ եմ, եւ ես իմ երեխաների նկարները չեմ հրապարակում, հրապարակման ժամանակ էլ շատ խիստ սահմանափակ պայմաններում։ Սոցիալական ցանցերում այսօր ավելի շատ բաց հասանելիությամբ երեխաների լուսանկարներ հրապարակում են պրոֆեսիոնալ լուսանկարչական աշխատանքով զբաղվողները։ Լուսանկարիչ Վիկտորիայի խոսքով, մանուկների լուսանկարները բոլորին հասանելի դարձնելու գլխավոր նպատակը իր աշխատանքները գովազդելն է։ Այդ կերպ մրցակցային դաշտում սեփական տեղ ունենալը ավելի հեշտ է դառնում։ Կարծում եմ դա մեկ դեպքը պետք է հիմք հանդիսանա, որպեսզի վախենանք նմանատիպ դեպքերից, եւ միշտ հիմա ապրում ենք այն ժամանակներում, որ բոլորը իրենց կայքերում տեղադրում են փոքրիկների նկարները, եւ ես նույնպես եմ տեղադրում, իհարկե մայրիկների ցանկությամբ, լինում է նաեւ չեն ցանկանում, չեմ տեղադրում, բայց այդ ամենը կապված չէ այս դեպքերի հետ։ Բոլոր մալիկները հիմնականում դեմ չեն լինում, հազվագյուտ դեպքեր են լինում, ու հիմնականում դեմ չեն լինում բալիկների նկարները տեղադրելուց, ավելի շուտ դեմ են լինում իրենց նկարները տեղադրելուց։ Վիկտորիան նշում է, երեխայի լուսանկարը հրապարակման հաջորդ իսկ վարկյանից ուրիշի սեփականություն դարձնելու համար ծնողը մեկ նպատակ ունի։ Դե կարծում եմ, քանի որ նկարները գեղեցիկ են, նաև մշակման են ենթարկվում, եւ նրանց բալիկները այդ նկարներում շատ գեղեցիկ են ստացվում, նրանք չեն ուզում այդ նկարները թաքցնել եւ ուզում են, որպեսզի բոլորը տեսնեն այդ նկարները, էլի։ Մեդիա փորձագետ Արթուր Պապյանը նշում է, որ հայ երեխաների լուսանկարներով վերջերս սկսված քարոշչությունը իր տեսակով նորություն է, բայց նախկինում եղել են շատ ավելի վատ դեպքեր։ Օրինակ դեպքեր են եղել, երբ որ վերցրել են երեխայի նկարով կերտ պրոֆիլ են սարքել, կամ ինչ-որ հարազատի նկարով պրոֆիլներ են սարքել, անձամբ ինձ պարբերաբար նման դեպքերով դիմել են, մարդու նկարները ներբեռնել են, կերտ պրոֆիլ են սարքել, որ օրիգինալից գրեթե չի տարբերվում, հետո այդ կերտ պրոֆիլով դրկել են հարազատներին ու փող խնդրել, ասել են, որ այ, չգիտեմ, Իսպանիայում եմ մնացել, ինչ-որ լավ վիճակում չեմ, գումար չկա, խնդրում եմ ինձ փող օգնեք, հետո մարդիկ ինչ-որ արկայով Իդրամով գումարներ են փոխանցելու, հետո այդպես էլ դրա ծայրը չի գտնվել։ Մեդիա փորձագետի խոսքով ծնողները երեխաների հիմնական պաշտպաններն են, քանի որ նրանք իրենց իրավունքները ինքնուրույն չեն կարող պաշտպանել։ Սոցիալական ցանցերը բաց հրապարակ են, որտեղ մարդիկ իրենց անձնական կյանքը դարձնում են հանրային սեփականություն։ Նախ եւ առաջ անկախ ադրբեջանական գործոնից ցանկալի է ծնողները հասկանան, որ ինտերնետում հրապարակված ցանկացած բան, այդ թվում իրենց երեխաների լուսանկարները, դա արխիվացվելու է եւ հավերժ հասանելի է լինելու։ Ցանկ մտնող նման բաներին ավելորդ տեղ անձնական ինֆորմացիա հրապարակելը դա լուրջ խնդիր է, անչափահասներին, որ կարող են այդտեղ հավերժ մնալ, հետո երեխայի կյանքի ինչ-որ անկանխատեսելի փուլում դուրս գալ օգտագործել այլ ավելի երեխաները տարիներ հետո կարող են ինչ-որ լրիվ անկանխատեսելի պայմաններում, չգիտեմ, բախվել այդ լուսանկարի հետ, ու դա իրենց համար շատ լուրջ տրավմայի պատճառ դառնա։ Մասնագետները խորհուրդ են տալիս հնարավորինս քիչ հրապարակել երեխաների լուսանկարները, իսկ գայթակղությանը չդիմանալու դեպքում հարկավոր է խիստ պահպանել անվտանգության կանոնները։ Չմոռանանք, որ այդ լուսանկարները կարող են օգտագործվել նաև զանազան խաբեբայություններ անելու համար, իսկ ավելորդ ցուցամոլությունը կարող է կործանարար լինել։ Քաղաքացիների իրավունքները պաշտպանելու համար պատասխանատու են նաև պետական մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող համապատասխան մարմինները, բայց մենք էլ մեր հերթին պետք է գայթակղության դուրը բաց չթողնենք։